Ի դեպ, ասեմ, Գագիկ Ծառուկյանի մասով ոչ միայն աջակցում եմ որպես քաղաքականության մեջ գտնվող մարդ, այլ նաև մարդ, որ ծանոթ է պարոն Ծառուկյանին։ Ի դեպ, նաև ուզում եմ արձանագրել, որպես նախկին բնապահպանության նախարար, պարոն Ծառուկյանը նաև մեծ ներդրում ունեցել է բնապահպանության ոլորտում։ 10 Նիվա ավտոմեքենա նվիրել է նա հենց բնապահպանական տեսչական մարմնին, կատարել է մեծածավալ ներդրումներ։ Այո, ես որպես բնապահպանության նախարար գուցե ընդունելի չէ իմ համար որսը առհասարակ, բայց մյուս կողմից պետք է նաև արձանագրեմ, որ ուրեմն վայրի բոլոր կենդանիները, որոնք որ գտնվել են Գագիկ Ծառուկյանի պահպանության ներքո, առնվազն այն ժամանակահատվածում ամբողջությամբ համապատասխանել է նաև վայրի կենդանիների միջազգային պահպանման, առևտրի միջազգային կանոններին։ Այնպես որ նաև որպես անձ, որպես մարդ, որպես նաև իհարկե նաև էկոնոմիկայի արդեն նախկին նախարար որպես պետք է արձանագրել, որ այս գործողությունը ուղղված է ոչ միայն Գագիկ Ծառուկյանի դեմ, այս գործողությունը ուղղված է Հայաստանի ողջ տնտեսության դեմ։ Եւ եթե իրենք ուզում են իրավաչափ, չգիտեմ, համաչափ, մրցակցության պաշտպանության տեսակետից գործողություններ ձեռնարկել, ապա ամենևին այս ձևը չի։ Սա ոչ միայն վրեժխնդրություն է, սա մարդկային նաև արժանապատվության ուղիղ ոտնահարում է։ Շնորհակալություն շատ, պարոն Մինասյան։